տան են ուղված։ Շնորհակալություն։ Արմենուի Գյուրեղյան։ Պարոն Հովանեսյան, դուք ձեր ելույթում խիստ կարևորեցիք ծախսերի արդյունավետության գնահատման հնարավորությունը։ Այո, դուք ճիշտ եք, որ պետք է բյուջեի նախագիծը լինի այնպիսին, որ հնարավորություն լինի ծախսերի արդյունավետությունը ճիշտ գնահատել, եւ այդ համատեքստում բնականաբար ծրագրային բյուջետավորման անցումը հենց այդ միտումն ուներ, եւ ծրագրային բյուջետավորման անցումը ենթադրում է, որ պետք է բյուջեում նկարագրվի արդյունքային ցուցանիշները եւ արդյունքին հասնելու միջոցառումները պետք է նկարագրվեն, որը բացակայում էր եւ հանձնաժողովի նիստի քննարկման ժամանակ, երբ ես այդ հարցը բարձրացրեցի, դուք խոստացաք, որ կճշտեք, թե ինչու են հանվել, եւ հիմա պատասխանում եք, որ որոշել եք, եթե պետք է հետ կբերեն։ Գիտեք, դա մեզ լավություն չէ կանոն, որ այդ տողերը հետ եք բերում, դա բյուջետային ծրագրավորման անցնելու պարտավորվածությունը եւ այդ տրամաբանության մեջ է։ Հիմա հարցս. Բյուջեյում հնգամյա ծրագրով ձեր իշխանությունը, ձեր կառավարությունը խոստացել է անցու մցնել, ներդնել առողջապահության համապարփակ ապահովագրման համակարգ։ Հնգամյա ծրագրում սևով սպիտակի վրա գրված է. Մինչև այս տարի, նախորդ տարիներին բերված բյուջեի նախագծերում խոսվում էր այդ մասին, եւ հիմա դուք հայտարարում եք, որ այդ համակարգը չի ներդրվելու։ Բայց այդ համակարգի ներդրման խոստումներով դուք թոշակառուներին խոստացել եք 25 թվականին բոլորին արդեն ներառել այդ ցանկի մեջ, փաստացիորեն հանրության որոշակի սոցիալական խմբեր արդեն պետք է դրանց մեջ համապարփակ այդ ապահովագրության համակարգի մեջ ներառվեին։ Այսինքն դուք ընդունում եք, որ դուք հնգամյա ծրագիրը ներկայացնելիս, նախընտրական ծրագիրը ներկայացնելիս, ի սկզբանե հասկանալով խափել եք հանրությանը, խոստացել եք մի բան, որ չեք անի, թե հիմա նոր հասկացաք, որ հնարավորություն չկա այդ համակարգը ներդնելու, եթե հիմա եք հասկացել, ինչից հասկացաք, եւ ինչպես պարոն Աղազարյանն էր ասում, 5 բալանոց համակարգը, 5 բալանոցը գնահատելը, որտեղ երազանքների շեմով պետք է գնահատել, այլ խոստումների շեմով։ Ինչ եք խոստացել, ինչ եք անել։ Հիմա համակարգը հասկացաք, որ չեք կարողանալ, թե ի սկզբանե խափելով այդ խոստումը տվել էիք։ Տիկին Գյուրեղյան, նախ դեզ ասեմ, որ այո, մենք ունենք պարտավորություն ներկայացնելու ծրագրերի նկարագրությունը, որը իրականացված է։ Ուղղակի ուրիշ հավելվածում, որտեղ ներկայացված են ծրագրերը։ Հիմա արդյունքային ցուցանիշների հավելվածում որոշել ենք դա հանել, որպեսզի ավելի հարմար լինի, ծավալը փոքրանա։ Հիմա եթե դա անհարմար է, մենք մեր պարտավորությունը, որը կանոնը նրանում, որ ձեզ հարմար ձևաչափով ներկայացնենք բյուջեն, դա էլ է մեր պարտավորությունը, դա կկատարենք, դա լավություն չի, մեզ ոչ մի բան չի պահանջվում դա անելու համար։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ այդ դա հանվել է հենց այդ պարտավորության, այդ հոգատարությունից ելնելով, ոչ թե զլացել ենք դա ատեղ դնենք։ Ինչ վերաբերվում է առողջության համապարփակ ապահովագրությանը, կարծում եմ, որ ես իմ խոսքում նաև անդրադարձա սա մի պրոցեսա, որտեղ մենք պետք է մի հատ բալանս գտնենք տարբեր խոստումների, տարբեր հնարավորությունների, կարողությունների համատեքստում։ Եվ այն կետում, որտեղ մենք հիմա գտնվում ենք, առողջության համապարփակ ապահովագրությունը այդ կետի մեջ չի մտնում։ Մենք ունենք պետական բյուջեով նախատեսված 110 միլիարդ դրամի պահուստային ֆոնդ։ Այն պահին, երբ որ մենք կզգանք, որ պատրաստ ենք այս ուղությամբ գնալու, մենք միջոցներ կարող ենք հատկացնել, եթե որոշվի, որ դա է ամենակարևոր հարցը, որը պետք է լուծվի։ Ինչպես ասեցի, սա մի բարդ հավասարակշռության կետ գտնելու խնդիր է, եւ ես չեմ կարող ասել, որ մենք իդեալական հավասարակշռության մեջ ենք, այսինքն, քանի որ մենք պետք է հաշվի առնենք տարբեր հանգամանքներ, կարող է ինչ-որ մի տեղ թերանանք, դրա համար էլ քննարկում ենք ճիշտ լուծումը գտնելու համար հանձնաժողովներում։ Ես կարծում եմ, որ մեր մոտեցումը հիմա այդպիսին է։ Արձագանք։
հավասարակշռության կետը գտնելու ձեր ասած բարդ խնդիրը ճիշտ կլիներ լուծել մինչև խոստումներ տալը։ 25-ամյա ծրագրում խոստացել եք, 21-22 թվականի բյուջեի նախագծով խոստացել եք, 23-ին խոստացել եք, 24-ին խոստացել եք, հիմա արդեն որ փաստացիորեն կատարման պահն է, այսինքն այդ արդյունքային ցուցանիշները, որ 24-ին նկարագրած էր, պետք է Երևանին, հիմա դուք ասում եք, որ գիտեք, մենք չենք կարող։ 25 թվականին բոլոր թոշակառուները պետք է ներգրաված լինեին այդ համակարգի մեջ։ Այսինքն բոլոր թոշակառուները, ովքեր ձեզ քվեն տվել, նաև ինչ որտեղ հույս են ունեցել, որ դուք խոստում կատարող իշխանություն կլինեք, ու այդ խոստումը գոնե կկատարեք, բայց հիմա ասում եք, որ մենք հիմա հասկացանք, որ առողջության ապահովումը համապարփակ համակարգի միջոցով առայժմ առաջնային չէ, առողջությունը առաջնային չէ, կրթությունը առաջնային չէ, բայց ի՞նչն է ձեզ համար առաջնային, պաշտոններով աշխատավարձ բարձրացնելը, գործողումներ գնալը, թե Տիկինյուրեղան, դուք ինքներդ նշեցիք, որ մեր կառավարության ծրագրով նախատեսված է առողջության համապարփակ ապահովագրության ներդրումը, և կարծում եմ, որ մենք երբևիցե չենք ասել, որ մենք առողջության համապարփակ ապահովագրությունը չենք ներդնելու, և 25 թվականին կառավարության ծրագիրը չի ավարտվում, 26 թվականին այդ ծրագիրը ավարտվում, և կարծում եմ, որ մենք ժամանակ ունենք դա ներդնելու, և ես իմ խոսքում նաև չբացառեցի, որ մենք 25 թվականին կարող ենք այս հարցին անդրադառնալ, ելնելով կարողությունների և հնարավորություններից։ Եվ ես զարմանում եմ, որ դուք կրթության մասին եք խոսում, որովհետև ես իմ խոսքում էլ նշեցի, որ մեր ամբողջ ուժը դրել ենք կրթության ոլորտի կարողությունների զարգացման և կրթության ոլորտը բարեփոխելու ուղղությամբ։ Մի բան էլ պետք է հիշենք, Տիկին Քյուրեղյան, որ ցանկացած գործողություն, ցանկացած ծախս, դրա համար ռեսուրս է պետք։ Մի կողմից կարելի է, այստեղ էլի նժարի հարց է, մենք կամ պետք է հարկերը բարձրացնենք, կամ պետք է պարտքը ավելացնենք, կամ ծախսերը կառավարենք։ Հիմա դուք ո՞րն եք առաջարկում, երբ որ դուք առաջարկում եք ինչ-որ մի կոնկրետ ծախս ավելացնեք մի հատ կոնկրետ ծախս, ինչի հաշվին դա պետք է տեղի ունենա, դուք առաջարկ ունեք, թե դուք ուղղակի ուզում եք, որ դա տեղի ունենա առանց այդ մյուս հարցերը հաշվի առնելու։ Շնորհակալություն, ընդմիջում 30 ժամ։